Ձմեր որ գազելը բան չեղավ, ի՞նչ է պատճառը։ Կարա տոմսի փողեր չեղնի։ Այսուհետ Ջաջուրավան գյուղի բնակիչ Գրիգոր Թորոսյանը ստիպված կլինի քաղաք հասնել, որ ընդամենը 500 դրամ հողահարկ վճարի տնամերձի համար կամ 150 դրամ որպես աղբահանության վճար։ Երրորդ կարգի հաշմանդամ է։ Հաշվել է, ամենաքիչը 1000 դրամ ավելի գումար պիտի ծախսի, որ երթուղայինով գնա քաղաք, տերմինալով իր հարկերը վճարի և վերադառնա գյուղ։ Նախկինում հարկային գործակալներ իրեն այցելում թոշակի ու նպաստի օրերին, հարկերը գանձելու համար։ Մեր համար էլ շատ դժվար կլինի։ Նպաստ թոշակով ենք, մենք լույսերը բարձերը մուծում, ես հնարավոր չէ օրեր տամ քաղաք։ 3-500 դրամ վճարողի համար 300 դրամ հավել վճարումը արդեն իսկ խնդիր է առաջացնում։ 150 դրամ աղբի վարձմուծողը 300 դրամ էլ պետք է միադել 2 ամսվա ավել աղբի վարձել վճարի, որ միջնորդավճար վճարի, որ այդ աղբի վարձը ամսական վարձը վճար է, դա արդեն չգիտեմ, աբսուրդի է նման։ Ախուրյան խոշորացված համայնքի Ջաջուրավան բնակավայրը բանվորական ավան է եղել։ Այստեղ ժամանակին բնակվել են Կրի գործարանի աշխատողները։ Գործարանը 88-ի երկրաշարժին փլվել է, բնակիչներն էլ ակամայից դարձել են գյուղացիներ, բայց առանց վարելահողերի և գյուղտեխնիկայի։ Այստեղ ոչ խանութ կա, ոչ սպասարկման օբյեկտ։ Կին արմատները գնում են կարտոլի, քյախանի, տղամարդիկ է, գործ ունեն։ Ուրիշի մոտ էլ մենք բանվոր ենք աշխատում, այդ ձևով ապրում ենք էլի։ Ջաջուրավանում 187 մարդ է ապրում, որոնք պետք է ենթարկվեն օրենքի պարտադրանքին, սակայն ինչպես վճարել հարկերը, երբ գյուղում ոչ տերմինալ կա, ոչ բանկ, ոչ էլ փոստային բաժանմունք։ Գիշեր ցերեկ արտուն են մնում, որպեսզի իրենց բերքը այս տոթից, շոկից փրկեն, որ մնաս միադել ավելորդ ֆինանսական ծանրաբեռնվածությունների տակ դնենք մեր ազգաբնակությանը, որ գնան անկանխիկ եղանակով վճարեն։ Իմաստը։ Ըստ Վարդան Եկիլիկյանի, խոշորացված համայնքի 33 բնակավայրերից միայն մեկում, Ախուրյանում, կա բանկ, փոստային բաժանմունքներն էլ մինչև 30,000 դրամի վճարման դեպքում 1% ծառայության վճար են գանձում։ Դա ավելորդ բեռ է գյուղերի բնակիչների համար, ինչը նաև կարող է հարկեր վճարելուց խուսափելու պատճառ դառնալ։ Արդյունքում տուժում են համայնքները, մեր բյուջեները, որտեղ պլանավորված գումարներ կան, որոնք հաստատ համոզված ենք, որ եթե ոչ 30-40%-ով, բարդադիր 20-30%-ով բյուջե եկամուտները պակասելու են այս տարի։ Ըստ նրա, որոշումն ընդհանրապես պետական բյուջեն լցնելու և բանկային համակարգում լրացուցիչ միջոցներ գեներացնելու համար է։ Մյուս կողմից էլ 21-րդ դարում մարդիկ դեռ գերանդիով են խոթընձում, ձմռանը ցախով ու աթարով տականում։ Եվ այսպիսի կենցաղով ապրող գյուղացին ստիպված պետք է լինի հավելյալ ծախսեր անել, անցում կատարելով անկանխիկ գործարքներին, զարգացած երկրների չափորոշիչներին համապատասխան։ Գալա Հերուստանգերություն, Ռեգիոն 5+ համար։